Քրիստոս ծնվավ եւ հայտնեցավ մեզ եւ ձեզ մեծ ծավետիս։ Շնորհավորում աղջիկներս ձեզ, մեր բոլորի սուրբ ծնունդը։ Եվ հյուրի ենք սպասում, քանի որ հետաձգվեց վաղնեն գալու, հիմա մենք սուրճ ենք խմում։ Այնպես որ դրեք ձեր սուրճը եւ միացեք։ Երիկ ջան, դու չես ուզում քանես։ Չէ, չէ։ Դու ես մոշտ։ Ճույք ես։ Մեր երեխեքը քնած են, էլի նոր ախնացած, նենց էր ճվում, անուն անքնից ախնացով, ասի կոֆե դնեմ, որ անուն այն ասաց են։ Երսելին է, որ քնացնեն, ու աշկսը կպաս։ Հոզան, որ է։ Հոզան, նոր բլոջեր էր։ Ե բորսա վերելում եմ, հա։ Հա, հետո էլի դուրս կգա։ Հասնա Ռոզան ուրը։ Ռոզա շուտով կվերադառնա աղջիկներս։ Ժամանակի հետ չի հասնում։ Այդ շուտով կվերադառնա։ Ինչո՞ս տելու մասում ծննդյան օրերը։ Ստեղ եկեղեցին գալիս են։ Ուրեմն սկսենա այն հայկական եկեղեցի այդ մեր ուրիշը։ Ես ատ ավակ, ոչ ես սիրում, հանի։ Հա, սոգ ես թապել։ Հա, ես սարպել։ Են կնում։ Հաստասում նոտ է։ Ես երեխեքը կնել չունեմ։ Այսօր մեր բաթել երեխեք ձու են ացել, անենց խոշոր էր։ Նենց ուրախացանք, բայց ինչ լավ բանը, որ ունես։ Տեսնում միջեկած ու են ածել, բայց չգիտեմ մեր բանից են ածել, երեք չկար։ Արդյունքները տեսնում ես, արդեն հաջելի բան է։ Հաջելի զգացողություն։ Ուղում ես ապրում, տնտեսություն ունենաս, ամեն ինչ։ Մենք ստեղ հարևան ունենք, ինչ թռչունս ես ունեն, վերջում էլ միամիտ տեսնեմ, որ երկու հատ սիրամարգ ունեն։ Սիրամարգները շատ սիրուն այնց։ Շատ։ Մեր բաթերը շուշուտ էին գնում իրանց հայատ, քանի անգամ գնացել ենք, տեսել ենք։ Գնում են ու չեն գալի հետ։ Հավերը, մի հավը կորել էր, ցելի մի օր չկար, հյուրեր գնացել։ Ինձ ման էին գալի։ Վերջում գնացին, տեսանք իրանց մոտ են։ Իրանց ուտկեքի արդակինը ուրիշ է։ Ոնց որ նրանց աչքերը ոնց որ սուրմախ կսած լինեն, սենց երկար փոճերով կարմիր։ Մերը սպիտակ է, տարբերվում է, էլի։ Տարբերվում է։ Դաժե տանտերը տիրուին չճանցեցավ, մերը իրանցը տվեց, մեզի մերը թողեց իրանց։ Հետո մերն իրա ոտով եկավ, իրացներ բրախին թռավ գնաց։ Դուրը բացի թռավ։ Ողջ իրանց հայաց ուտկետը։ Ցիկարկեք ունեն շատ սիրուն։ Գնանք դա ցիկարկը դու չեմ ածում։ Ածում են, ոչ չէ։ Գնանք դուրենք։ Շատ սիրուն ձեն են հանում ցիկարկեքը։ Ոնց որ մեզ, մեզ, մեզ լոր։ Ծուզ են, դնանք չի տա դուտեր մուտեր ծախը։ Շատ հետաքրքիր է։ Մարիան դեռ կսա հարցը չկա։ Եկողտարի ավելի շատ կավելացնենք։ Իհարկե։ Ենք ամենց տարածքներ ունենք, որ ինչի չունենանք։ Այս կոմանդը սենց իմ սարքի, այս սենց ընդիր մի 30-40 հատ հավտեք տեղավորվի։ Այս մեծ տեղը։ Ահա։ Լետնի հավանոց է կա, այն կոմնա։ Չգիտեմ ձեզ տեղը ցույցի տվել է չէ։ Տեղնա, որ տարածքը ազատ է, փակ չի։ Շները շատ են բաց։ Այդ միած սև շուն կա։ Ամեն օր գողություն այն։ Հավերը տանեմ, ճուտիկները տանեմ։ Կրոլիկներն, ապաստակների ճդերը ամեն օր տերանը փակում է։ Հա, չդզվար։ Մամա, ջան։ Դուա պիուս, դուա լավ ночи տերի։ Մոլոզես, Էլինա ժամանակ ինքնել լավ թամբրիկ։ Մամա, ուսում ես ինչ կան դելես։
Մեր խոսքով երեխե ջան, այսօր Սուրբ օր է։ Շնորհավոր եմ Հիսուսի ծնունդը շնորհավոր լինի։ Հիսուսի օրն անկը բոլորի տներում թևածի, բոլորի երեխեքին պահի պահպանի, Հայաստանի խաղաղություն, առողջություն տա։ Ես ամենաառաջին աշխարհին եմ ցանկանում, ամենագլխավորը Հայաստանիս, եթե աշխարհը խաղաղ լինի, Հայաստանս էլ խաղաղ կլինի։ Մեր զինվորներին առողջություն ունի, անփորձանք վերադարձեղնի, բարի ծառայություն ունի, ամենալավ մաղթանքները մեր հայ մանուկներին, մենք հանճար ազգ ենք, հանճար մանուկներ ունենք, եթե խաղաղ ապրենք, եթե լավ ապրենք, շատ արարողներ ունենք, շատ արարողներ, մենակ երգիրը խաղաղ լինի, այս մեր երգիր երեխեքյան մենակ զենքով ու զորքով է հարուստա խաղաղ լինելու, աբաով, ընդհանրապես, երգիրը պետք է զորք ունենա, զենք ունենա, ինքսեմ, թող բոլորիդ բալեկին առողջություն ունի, մեր ծնունդը հոր, մենակ ես մի բան եմ ուզում, առողջություն ունի, խաղաղություն ունի, մեր երեխեքից փորձանքներն հեռոյանի, զինվորներից, մեր մադաղ սերունդը խաղաղ մեծանա, խաղաղ երկնքի տակ, աշխարհն ինքան բաներ կատարվում, տեսնում ենք, ես նույնիսկ հեռուստատեսության, որ նայում եմ, երեխեքը վնասված, իմ հոգեկանի վրա ազդում է, այդքան մենձերի չիշկան երիտասարդու երեխեքի այդ բաներն այն վրա ազդում, ես նույնիսկ տեսնում եմ երեխեն լացում է, ասես ջիգրանս որ լացում է, արդեն իմ հոգուտունը քանդվում է, Սուրբ ծնունդը շնորհավոր, առողջություն ունի, խաղաղություն ունի, 24 թիվը, բոլորի զույգավոր է, սույգթիվ է, զույգավորման տարի անի, մարդկանց մեկը 1000 եղնի, խաղաղություն է անի, ես չիտեմ ընդի այս պարապաշարով հարուստ մարդ չեմ, բայց միակ սրդանց ծանգությունս խաղաղությունն է, առողջությունը, խաղաղություն, հա, հետո ամենամեծ ծանգությունս մեր հողերի վերադարձն է, մեր հողերի վերադարձը, որով հետև շատ կործրինք արդեն, շատ մաքրման օրը, սաղարմարդիկ մաքրվեն, ուղեղները մաքրվի, չարմարդկանց ուղեղներն լսվի բարության, անեն աստուծերվուց է որ մարդիկ, մի քիչ որ բարի անանք, սերտանք, սեր առնենք, հարգանտանք, բարի մնում է բարի, չգիտեմ խաղաղություն թողեմ, ես ուրիշ բան չեմ ուզում, երկու ճամփա կա, չարի ու բարի, մի մարդն է որոշում, հիմի չարը ավելի շատ է հաղթում, չարն ավելի, դուք չգիտեք որ չարը սատանան միշտ դել, հաղթողա դու սեգ է, դա պետք է կամքի ուշքնես բարո ճամփա, գիտեք բարո ճանապարհը, ժողովուրդ ջան, ճամփեն ելնելուց մտածեք, քայլանելուց մտածեք, ինչ քայլանեք, թե ընտանիքում, եթե քայլ եք անում, թե հարազատի հանդեպ, թե ընտանիքի հանդեպ, մտածեք քայլերը, մտածեք հետևանքները, ըլը մի հատ այն հաշվապահական չոտկի նման, տարեք բերեք չոտկը ու մտածեք, այս բանը ոնց ալնելու, թե գուզ մի քանի փուլից հետո, ոնց ալնելու, եթե ուղեղ ունեք, ճիշտ կողնորոշվեք, կարելի է թե ոչ, մարդը անցողական է, կյանքը անցողական է, գալիսա պաոր արդեն, անցողական շրջանը, որ գալիսա, ասմես են չի ես բանը չարինքը, չի սենց եղավ, թե գուզ հարազատի հանդեպ, ինչքան ուզում է հարազատը վատը լինի, ինչքան ուզում է, բայց մի չարացեք, էդի բումերանգ է, չարությունը լավ բան չէ, ցանում ես են ընծում ես, իհարկե, ինձ ցանում ես, բրը մետագալի կեզ ասում, բումերանգ է, ունքան դաժան բաներ կա, որ տեսնում ես, լսում ես, զգում ես, չգիտես ոնց են ես, այդ չարությունները ոնց են ես, որ մարդկանց մեջից դուրս կա, ինչքան ուզում եք ադեք, բայց կյանքում չարությամբ մի վերաբերվեք,
Այդ արդեն Աստված կորոշի, Աստծու որոշումը պետք է լինի։ Աստված ամեն ինչ տեսնում, ամեն ինչ կատարում է, քիչ-քիչ անում, փոշուշ անում, ձեր ճայներին գիտեք իշխրատ կտամ, առաջերտին ձեր ընտանիքներին հաշտ սիրով, մեծերի հետ մի քիչ նրբիկ, երևի ես փոքր երեխ եմ, ավելի հասուն եմ, քան թե մենձ արդեն, մենձ լրիվ երեխ է դառնում, մտածելով որ դուք երկուս մենձանալու եք, նույնը ձեզ ալինելու, ինչ ուզում եք արեք, մեկա, մի հատ ասես մեր մեծական խոսքը ասում է, բրտում ես ուրիշի ճանաղը, ճանաղը երեխին, թե մեծականը, թաս էլ ամանը, գալիս է քո գդալը, վերջում էդի հետ է գալու, ինչ ուզում եք արեք, մի մտածեք, մի քիչ ես մեծը չարեր, մի քիչ խոսքաներ, կամ հարազատը դես, հարազատը տսեն ձեր, ով ինչ ուզում են, ամեն մարդ իր խելքն ունի։ Շատ դեպքեր եղի, որ սելեմ հայդ մարդ ու ուղեղն էդ կան է հասնում, ու միշտ կորզնան։ Դուք հագարակ ընդունեք, բարին դեմարեք, բարով մոտեցեք, Աստված ձեզ հազարապատիկ կտա, հազարապատիկ, մի մտածեք, թե վայ, չէ, դես բան չկա, կա, սրանք սաղ Աստծու մոտ գրվում է, լրիվ, երեխեք ջան, ընտանիքների հետ համեր աշխեղեք, ձեր ընտանիքների հետ սիրով եղեք, ձեր երեխեքի հետ սիրով եղեք, մեծերին հարգեք, իհարկե, մեծերը ձեզ էլ ա վերաբերվում, դուք ճայելն էին, մի մտածեք դուք ճայել ժամանակ ոնց եք եղել, մերը ուրիշ էր, մերը ուրիշ էր, մեկ տարիներով կեսարի հետ չենք էլ խոսում, հարցնություն ենք ենում, մի անգամ իմ կեսարը սավետ չես խոսում, որ նվեր առնեմ։ Պետք է նվեր առնեք, որ նոր խոսեմ։ Հա, չէ, ուղղակի մենք ընտանիքով այնքան մոտ ենք եղել իմ կեսրած ընտանիքն ու մերը։ Չէ, ընդհանուր առաջ ու տենց։ Բայց դու օր ընկեր, արդեն օր հարս էի։ Որ բարեվտայի դինը վերովտայի։ Հարս էի, արդեն էլ հետ հարցնություն է ենում։ Այս ժամանակներն անցելա, ովը ռիսկ էր, երեխին կեսարի մոտը սիրեր, հիմի, նես լավ ժամանակներով, ամեն ինչը մաքուր արտարացի է մոտ ենում։ Ձևականություններ չկա, մնում է, որ հասկնան, իրար հասկնան ապրել, ամենակարևորը, հասկացող եք, եղեք, հասկացողությամբ մոտեցեք, լավ ապրեք, կան այնքան ես արդեն այնքան տարիք ունեմ, որ ես ապրել եմ, շատ բաներ էլ տեսել եմ, լուր հետևել եմ, լուր հետևել եմ ու եկել եմ հետևության, սենց ավելի լավ էր, քան թե մեր ժամանակները, սենց ավելի լավ է, այս երիտասարդությամբ սենց ազատ շարժը, մենակ երիտասարդներն ընտանիքների հետ հաշտեղին չդավաճանեն, այդքան բանը մնացածը շատ լավ է իրանց մոտեցումները, շատ, մեր մոտը այն վաղ ուրիշ էր, լրիվ ուրիշ։ Մեն վաղթեր այերի տենց է, բայց իսաղ պագաղ է, ինտերնետ բան չի եղ է։ Չէ, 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 բոլորն էի սացել հարցներ ենք, մենք չիտենք ոնց էր եղնում են բաղթ կիսուր կեսրար, կիսուրի հարաբերություն կեսրար, ոո, մի հատ հարց պար, բարիս պար կաղ կրնեին Անքի դագից։ Ուղայք են ժամանակ սաղ պագարը, ոչ մեկ, ոչ մեկին է չի իմացել։ Ենձը շատ անքի դագից այլ է։ Մտածել է, որ գիտեք իշկա երեխեքճան, ան, այսօր դու է հելնում ես տեղես է, դու մամուսնոտ է հետ երեխեքին բիտողնից գնաց, մենակ Ելա գնացիք նոր տարի էր, էկա, չուզեցի երեխի ճան, դու գնացիք ես երեխեքին կնայեմ, բերջում է ժղանյացա վերեք երեխեք ճան, շատ ու շատ սան, շատ շատ, հոգր էլինանը դեղա լացում կատ չի սարկե, թող է գնացա, Են նրան եմ վազում, այն նրան եմ վազում, են նրան զանգիսի ուր եք շուտ ուրա։ Այդ որա աչիտնը գիտեիտ ուր եք ընկնում։ Ես մեմ արեք տուն ես, երեխեքին ես չեմ կարուշա եմ։
Դժվարը էլի նա ինձ էր, որտեղ կապ չկար օր ու դեր։ Այդքան բան երեխի ջան, մենց ինչ ա մնում, մի հատ տականգյուն ունենաս, մի հատ վերաբերմունք, այս մի բառնոր հարսը մա ջան բառնսավ կամ պա ջանը, երբեք ինքը չի տավաջանի ոչ իրա հորը, ոչ իրա մորը։ Գիտես, մենց էտի ոնց որ ուրիշ ձև մենց ընտունե, ավելի լավ ընտունե։ Գիտեք, չար կիսուր կեսարել կար, չարին էլ դու ճանով մոտեց եք ես, մարդ գիտեմ, որ հարսին ինչ սեսում էր, կան մրով հետո հարսին էր, մա, մեր վայ, ես հարս անորմալ ա, ես ինչ սեսում եմ, ինք ենձ մայասը, այդ են ծերեք, թող ինքը վադզգա, մենձը վադզգա, երեխեք։ Սեմական քոքվածություն ու՞մ ապետ։ Չէ, չէ, ինչ որ տեղ էլ կա, որ պիտի քոքվածություն ունենաս։ Էլ չի դեմ։ Այսքան բան երեխեք, հոգ նախոսալու, աջոց ձեզ։ Իմ հարցն էլ ա շնորհավորում, բայց այնքան դանդաղ, որ 10 անգամս էլ չլսվավ։ 100 անգամ։ 100 անգամ։ Ճնշումը շատ ցածր ա երեխեք ջան։ Սպասում եմ շաքարաջուր տամ։ Քանի որ գնանք, գնանք բադերի տեղը սարքենք։ Տղեր կգան իր գունը թող սարկեն։ Միչև գան ուշկեն, ես այլ պիտի զուասեն։ Երեխեք ջան, տղեկը տունել են արդեն ես իմ հարցները սորբել են։ Տղեկին քներից չեն թողնում հելնեն։ Քեշ են սորսում, գիտեք։ Քեշ են դաշտ ծիրագում տղերքին։ Չնայած աշխատում են երեխեքս։ Փոքնում են, հա, գործի են, տունը չէ։ Առավոտ շուտ ժամ 8-ին արդեն իրանք ռեժիմները իրանք գոմա պիտի մտնեն, իրանք հավ, չի, ուտկա, խոզեր, կերագրելու ժամա։ Ամեն ինչ, կով, կտո կով առաջինը։ Ացյա մի հատ, մի հատ։ Կով, պայդ ուզ մի ինքատ պտի կով պայք։ Չէ, պիկեր պայեք։ Կովը մի հատ, որ մի երեխեքը պաստանի մածունը ունենան, կատը ունենան, մենակ եթե մի կով, բայց դե մեր կովը գիտեք ինչքան շատ է, տան համար կատը, ամառը 3 անգամ են կտում։ Պանիր կանենք։ Այդ շատ պանիր կանենք, զդիչ կճարենք, կատնը կզդենք, չճիր պանիր կանենք, կջուշ կդնենք, ինչ հայելել, մի հատ կով պետք է, մեր տունը մածունը որ ցույց տամ շարած են, մերա կատը արե բերենք, որ չպրզնենք, խանութի այդ մածուններն ու դելուտը պետական տնական կատով մածունա։ Սիրուն երեխեքս առանց մածունի ոչ մի թորս չեն մնում։ Էլինային չգիտեմ, Էլինան հələ կատա ուտում, բայց այն իրեքը մածունը պարտադիր իրա։ Որը լինի սմետանը, որը լինի պանիրը։ Այդ ապարատները սա պիտի առնեն, որ զտենք։ Սդիչկը ճարենք, գործ չէ։ Ոյ քո պանունի սդիչկը բերենք։ Մեկ այն դիկով չի առնելու։ Տասկում կառնենք, ամաստուները կառնենք, ցուլիկները կառնենք, ամեն ինչ։ Մի որ երբ մեզ խարաձելնիկը բացում ենք, ծվերը լիկը հավերնածում են, սպանջի օգտագործում ենք, թանգու կրակ չեն կառնում, տնտեսություն ենք։ Առաջ 30 հատը բաբուշկի 200 էին, չէ՞ արդեն։ Մի 10 հատ 250։ 10 ձուն 250 ռուբլի է դառը։ Հա։ Բնական։ 20 ռուբլի ա գալիս, էլի 50։ 25։ 30 հատ ես առնում, 5 քառակիլո մսի փող։ Քիլո մսի փող։ Հա։ Խոզի մսի քիլոն ստա 400 է։ Դավայինը 700։ Դենց աղջիկներ ջան, ժողովուրդ ջան, երեխեք ջան, ես գիտեմ, որ բոլորդ էլ երիտասարդներ եք, իմ համար երեխի տարիքի եք։ Ձեզի առողջություն եմ ցանկանում, ով չունի ընտանիք, ընտանիքավորվի, ով ունի աստված պահե, պապան է, ձեր տները լսվին մանգան ճիճով, այս ընթացքը 20 թվից հետո ես շատ շատ եմ ուրախանում, ու շատ եմ ուրախանում, որ ասենք նույնիսկ մի օր մեկին խորուրդ տվեցի, մի հատիկ երեխա ունեին, դե դժվարությամբ ունեցել են, երևի չեն ունենում, սիարեք, ջահելեք, փոխնակ մայրով մի հատ ունեցեք, ձեր տունն եք թողել ճիճը լսվի։ Շատ լավ ընտանիք են իրանք, շատ լավ ընտանիք։ Մի հատ ունեին, այդ մի հատ իգնես զոհվեց։
Mi încane mura hanumor, iura canciur, lureri meci, nu stați merire hex, min mama merile ratune, am bocce lureri mecea. Na, imem va, es carasun ciorsoria, padreaz, mes mai de ire haionețe, es inci mai de taga pereț, va, ceapistur sura hanumem, polore to une, to une nan. Care vor ele? Care jahele în chima pătiu noi n-am vorbit o mețană, poșmane în gorce. Aio, aio, aio. Care jahele cu nețec? E doc poșmane e ușcălni. E în irgraș ajit se do. Te am un râv ce mod de nu. Mi ho chisap și am anagin la ciște irasum. Este de liune n-ai ciște hrașcov prdzave de hen. Irgraș ajin hrașcov și închitagițela. Paiți, sper, ai bătii jamanagii nu nețați lneing. Mă dați zumeni, voi, o scălni, mă, că sandalul în cadru. Sandal. În ce ce nu zăm? Himi aveli și avem pe rând. La hai să te răsnerea, amentul e ciorța de răha unii. Arte în cioror ne-am pe rând. Ivan Danos ne rău, hartul meu, cioror te inghe. Ați să vă spun, mă, ne gherbele, știți, voi și mie răhă. Nu ne schimba în Danos ne, te și el mă vor întâlnă. Ergu, erăhen, este, mi hochi, Eli lurerov em nae. Shad erekhek unes, tgherk shad e in, aghchker kich. Putni man. 12 e, inch e, 12 erekha e. Sma, mink hashvumen. Mink hashvumen. Ergusa astsun, ergusa hayrenikin, ergusa chigem. Smer vor mezel pashin mna. Tokh sagin astvas pae, bayts shad erekhen lapana. Kune me 4 sat, amena shad kune 5 at chen tsktum 4 sat. 4 saat երեխեք ջան, երեխեք ունեցեք մի փոշմանեք եւ մեկ միսի շորով պահեք։ Երեխեն 5 իրա խսմատ իրա հետ բերում է։ Մտածում են, «Վայ, հետ կմնանք, ես կենենք»։ Մենակ ուսման մասին մտածեք, այդ հակու կաբը երեխին կաբրին կմեծանան։ Ժամանակներով ամրուցեն դասատուն ասում է, թող մարդ ունենա 2 շոր, բայց կարկատան հարածանի մարդուր է։ Այո։ Թե չէ մեր ժամանակը, մեր ժամանակներում մենք չենք կարգադում, ինչ է, լավ էր կարգադումը հակնում էին, ճաղերը ձեռքերս գործում էինք, մասկիները, որ գործած մասկիները իմ երեխեքին տակերը ծակում էր կամ լծոնում էի, իմ տատս էլ գյուրբին լծնա, կամ որ չէի կրնում լծնեի, այս բգի մասից, այդ տագամասը քանդում, թափում էի բգի մասից, ճաղերը կծում, գործում դուրս էի գալում, որ ճարագ երեխն մարդը։ Ենում էինք շատ լավ էլ հակնում էին, շատ լավ էլ կարգտնած հակնում էին, ավելի լավ էլ քանստեղ։ Միսարը փոխվել է, միսար միանման են ուզեմ, ով իշ վիրմա դուսագալի ետ են ուզեմ, բրենդ են ուզեմ, չգիտեմ ինչ ես ուզեմ։ Էդի ել ծնողից է գալը, երեխի մի զրգե, բայց մի էլ դենց ճոխը ծրա, թողա աբրի, եկուս կերմիք սես պասի բանձի ուսումի ես տվե, ողջիրեմ, մի խոսքով, ամեն ինչն էլ դժվար է, ամեն հարց էլ դժվար է, շատ շատ դժվար է, ես չեմ կարամ, ասում եմ, ես մի բան ասում եմ, հետո մտքիս մեջ հակացում եմ, ընձի հակացում եմ, թե չէ, դես չէ, ես չի, ես չի, ես ինչ իմանամ երեխեք ճան, ասում կամոք էդի աստակ կուզես ոսկի սնդուգի մեջ պահի, իրա ճակատագիրն, իրա պախտն, իրա խսմատն, իրա հետ է, դու չես գրա, հիմիկ վասերունդը շատ ապան էղես, չողպեկի մեջ, շատ շատ։ Ինչ ես հախոսն է, հախոսն է դուսեն։ Իմ նույրում, ասամ, ես կարամ, ես սենց, ես նենց, ես էլ փոքր չեմ, ես մեծ եմ, նույնիս փոքրս մայա, ես էլ փոքր չեմ, ես մեծ եմ, իմ նույրուն են շատ տարե, շատ, կալիս է ծնողներից էլ, իրոք ծնողներից էլ ա կալիս։ Երեխեք ուղեղի մեզ ձեր մանում են, այդ երեխեն էկոիստ ու մեն բանա մեծանում ես ասեր, դնսը, այդ երեխեն գիտակց է, ճիշտ է սիրուն հակցրա, մակուր հակցրա, կուշտ պահի, բայց ինքը պետի գիտակցի, ես ունես ես որ, այդ որով է պետի ինքը ապրի, բայց երեխակա պահանջում է, ստեղսում են, երեխակա իմա, յախաճու, յախաճու, յայի տխաճու, թե թող ուզեն, ծնողը ստիպված ձենում է։ Քնե՞ց։ Դենց, աղջիկներ ջան, երեխեք ջան, որ ինչ ցանկանում եք թող Աստված կատարի, բայց տեսեք ձեր ցանկությունը բարի եղնի։ Հա։ Այսօր ամեն ինչ ցանկացեք։
Այսօր ցանկացեք, բայց բարին ցանկացեք, երբեք հանգարտ ուրիշ չցանկանաք, բարին ցանկացեք, որ Աստված կադարե, Աստված ձեր հետ անի, առողջ եղեք, ակա պակա։ Աղջիկներս, այստեղ խաշն է, արդեն 3-4 անգամ լավ լվացել ենք, մաքրել ենք, հիմա խանութից նոր ենք վերադարձել և այստեղ գնել ենք պիցայի տանակ, որպիսի պիցան սիրուն գեղեցիկ կտրենք և տեսեք ինչ եմ վերցրել աղջիկներս, բայց բրեսից եմ պատվիրել 21-ում այս մաքրող միջոցը։ Շատ բլոգերների մոտ եմ տեսել, ինչպես են իրենք օգտագործում և շատ գոհ են մնում և որոշեցի գնել և փորձել։ Միասին կփորձարկենք և կտեսնենք արդյոք այդքան լավն է, թե ոչ, որ այդքան գովում են։ Ինքը 800 գրամի աղջիկներս այս տեսք ունի, իր ներսում կար այս փոքրիկ գդալը և գրված էր իսկական արժեքը 4000 ռուբլի, բայց զղջված էր 380 կարծեմ, եթե ցանկանաք կարող եմ սիլկեն թողնել, կարող եք անցնել և տեսնել։ Հիմա միասին կփորձարկենք, ես հատուկ սուրճի բաժակներ ունեմ, սպիտակ, որոնց վրա հետքեր կա, հա, սուրճի, այսպես մի փոքր սևացած է։ Քանի որ ես միշտ սուրճի բաժակները լվանում եմ խոզանակով և այս անգամ չեմ լվացել, հատուկ պատվիրել եմ և թողել եմ այնքան, միջև այս տեսք ունենա, որպեսզի փորձարկեմ և տեսնեմ արդյոք լավն է, թե ոչ։ Ինչպես տեսակ, ավելացրեցի մեկ այսպես գդալիկ պարաշոկ և ավելացնում եմ անպայման եռացրած ջուր, թողնում եմ 5-10 րոպե մնա և կտեսնենք ինչպես է մաքրում, ինչպես տեսնում եք երեխեք, ոնց է եռում, հա, ջուրը, ու այդպես մոտավորապես 3-4 րոպե եռում է։ Աղջիկները, սուղակի հրաշք է, միա դուք այստեղ նայեք ինչպես է փայլացրե, մաքրե, պսպղծրե, ես ընդհանրապես այսպես ուշ չեմ գործադրե, հա, բաժակների վրա, որպիսի մաքրվի, ուղակի լվացել եմ տաք ջրով և վերջ, տեսեք ինչպես է փայլում, իսկապես արժե գնել և օգտագործել։ Աղջիկներ ջան, առաջ անգամ պետքա բադի ձու ծվածեղանեմ ու տեսնեմ ինչպես է համը, վերցնում ենք նա երեխեք ինչ խոշոր է, հավին ու բադինը տարբերվում է, բադերինը շատ խոշոր է, սպասեք, այս 3 հատն են այսօր հացել, հիմա ընտրենք մեկը և տանենք, նայք, գնացինք։ Մարի, այդ ինչ է, հեսա բադիկի ձյու են գուտում, հատեն անգամովա, թե չէ, ասմեն ինչ-որ դարնություն ունի, չգիտեմ, հիմա տեսնենք, համովա, տեսնենք և կասենք կարծիքները, համովա, թե ոչ, ստեղել երեխեք ճան, համովա մարային ճաշը, համեցեք համ տեսենք, կա կանաչի, կիչա, ես համ լաղը պետ։ Այդ եմ անում։ Համ ամի կանը հետ։ Սարես մի անը հետ։ Համ ինչպես աստվոյց։ Հա ճաշը պատրաստա, բալես մնումա, տեսնենք բադիցուն ինչպես աստացվում։ Սեք աղջիկ ես պատրաստան եմ համ տեսում ենք։ Երազանք ենք պան, ոյտով ես առաջ անգամ եմ ես 31 տարվա մեջ բադիցուն։ Հա։ Շատ լավն է։ Բադի թոլը շատ է։ Կամովա։ Կամովա։ Հեշ չիր տարբերու մեր է խեճար։ Մնտիրով։ Շատ համ, դարնություն չկա։ Դարնություն է սա շատ է պելուց էր սրահամն է։ Ոչ ոտ ունի։ Անուշ ոտա գալի, լավ է համովա, հանցար սովորական ձուն։ Սովորական ձուն է։ Ես գիշերով գնում ենք բադերի մոտ, որպիսի լույս վարենք, բադերի մոտ գիշերը լույս լինի։ Գյորգին աշխատանք սնորատում վերադարձել, գնանք էտ հարցնելուց ենք։ Շատ մաքուր են բադերը երեխեք, հիմա աստեղ պետքա լույս դնենք, ուղակի ստեղ ուրիշ ձևա, ինչ խելոք են, են մեկը տեսեք նստացը, հիմա չգիտեմ, անոր
նստած էր։ Ահա։ Ինչա, նենց հավեսով են իար հետ խոսում։ Վիզները երկարացնում են ու խոսում են իրար հետ։ Ինչ լովնիկ դուք, նայք ստեղ ինչ են արել։ Ստեղ ջուրը լցնում են, որպեսզի իրանք լողանան, տեսեք իրանք ինչ են արել ստեղ։ Էս ո՞ր եք հերթով գնում սիրուն, հա՞։ Ո՞ր եք գնում։ Ոչ էի գցանում, արդեն։ Ահա, վառած էր։ Ես դեռ քախեմ որ։ Բայց այդ կլինի, կուզես ես մեկը դնենք։ Ես իմ այդ լուսա տալ, հեն ատը վերևը մեղ կա։ Հենց բանը անջատա։ Ես մեկ ավելի ուշեղա։ Ստեղ մեղ կա, ես Գյորգ վերևը։ Ո՞նց է։ Էսա։ Ես ուրիշտեղ։ Այստեղ քախի, այստեղ։ Ոսանքին է չկլին, նա մի կամա։ Ես իսենց, ես իր եվ հավեր։ Արդեն էր կորա ինչ առանցնացրել ենք բադերին հավերից։ Տեղ էին ենամ, այն նստմ էին։ Հա։ Տեղ էին ենամ, որ նստմ էին, անաջան։ Հա բա, ընդե չէին կարա նստեն, հետև հավերը չէին թողում։ Իսկ հիմա արդեն հանգիստ համկուտ են, համկքնեն, համկլողանան։ Ջուրա պետք։ Հերիկա, Անա ջան, շատ եմ թրջելու։ Ես ներսից բանջատի, պետք է նա ցերեկները։ Ամեն հարմարությունը ստեղծում ենք իրանց համար, որպեսզի իրանց համար լավ լինի։ Այստեղ էին զուացը, գիտես, իրենքն է, հա։ Գնացինք։ Աղջիկներս, եկել ենք բլոգը վերջացնեմ, էլի անուններով եմ եկել, ում եմ բարևում և գնամ։ Բարևում եմ նուներիս, զզլիքը լիքը պաչիկներ, հատկապես նուներիս, որ ամեն նոր ամեն տեսահոլովակի վերջում պարտադիր մեկնաբանությունագրում, բարևում եմ Ձիաննայիս, Ձիաննաներիս, բարևում եմ Թերմինիներիս, Թերմինեին, դե մնացած Թերմինիներիս նույնպես։ Բարևում եմ Անիին, Անիներիս, բարևում եմ Հասմիկ Սիմոնյանին, Ասմիկա գրած, կարծեմ Հասմիկ Սիմոնյան, ռուսերնա, հա, Ասմիկ գրած, ինքը արդեն գիտի, ես ում հետ եմ, դու գիտես արդեն արվես, որ ես քո հետ եմ նույնիսկ մեկնաբանություն էր գրել, Ադնա ջան, ես քո սկեսուրի տարիքի կին եմ, անչափ շնորհակալ եմ, տիկին Հասմիկ ջան, որ հետևում եք, մեկնաբանում եք, ես ձեզ անչափ սիրում եմ և գնահատում եմ։ Բարևում եմ Գայանեներին, հատկապես Գայանե Հովսեփյանին, ձեզ լիքը լիքը պաչիկներ եմ ուղարկում։ Բարևում եմ Անահիտ Սիմոնյանին, բարևում եմ Անահիտներին և բարևում եմ Նելիս։ Նելիս երեխեք ջան վլոգ է վարում և Նելիներին եմ բարևում։ Անպայման լինքը կթողնեմ, կարող եք անցնել, բաժանորդագրվել, մեկնաբանություն եմ գրել, որ իմ ալիքից եք գնացել, անչափ շնորհակալ կլինեմ ձեզ։ Եվ այդպես աղջիկներս, եթե ուզում եք հաջորդ վլոգում լսեք ձեր անունները, ում դեռ չեմ հասրել, հա, բարևեմ, որովհետև դուք արդեն 11500 անցեք, իսկ ես ընդամենը մենակ եմ։ Եթե ուզում եք ձեր անունները լսել, անպայման մեկնաբանության վերջում գրեք ձեր անունները, ես սիրուն դուրս կգրեմ, այստեղ կգրեմ և վլոգի վերջում ձեզ կբարևեմ։ Ձեզ լիքը լիքը պաչիկներ եմ ուղարկում, կհանդիպենք արդեն հաջորդ վլոգում։